ոչ թե պետականություն, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Քանի որ մի քանի կանալով ենք մենք մտնում, այսօր տղերքը մի քանի հարցեր էին բերել, այդ հարցերի պատասխանն եմ հիմնականում ասելու, որպեսի պարզ լինի, թե քանի որ սորոսական նիկոլականները մի կողմից են արձակում, Սերժ Ռոբերտ մյուս կողմից, լևոնականները մի կողմից, որպեսի պարզ լինի բոլորին, թե ինչ է կատարվում։ Վարչապետի որոշման Վայոց ձորի մարզպետարանի գլխավոր քարտուղարի լիազորությունները դադարեցվել են։ Այսինքն վարչապետի հեշպետն էլ չի, որ երկիրը կործանման մեջ, սա պատահական չէ, սա ինքը ոչ թե անտեղյակ է, սա արվում է նրա համար, որպեսի ժամանակ չլինի իրոք այն հայերը, թեկուզ ղեկավարության մեջ գտնվող մի քանիսը, եթե կան, դիմեն այս տականքին, որպեսի ինքը նաև կազմակերպի իր համապատասխան մինիստրությունների միջոցով և իր իբր կնոջ Աննա Հակոբյանի ֆոնդի ամբողջ հայերի ուղարկած 160-ից ավել միլիոնը, որպեսի դրանք զենք դառնան, կոնե Արցախի օդը փակվի։ Նաև ուղարկում էր Ամերիկա զորապին և այլն, այսօր քիմիական ռմբակոծության տակ է Արցախի 40-50% գտնվում է այդ սպիտակ ֆոսֆորի անձրևի տակ, այնտեղ ոչ բնություն կարող է աճել, թունավորած է, և հատուկ արդեն պետք է ջուր կրվի մարդկանց համար, որովհետև այդ ջուրը նույնպես վարակված է։ Ինչ եմ մտածում ձեր ղեկավարը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի տեսլակետը պաշտպանության ոլորտի եզրինված ուժերի վերաբերյալ։ Պաշտպանության նախարարի, եթե աչքերը լիներ աչքերին նայեք, բութ անձնավորություն է, ինչպես նաև բութ անձնավորություն, բայց մուտիլով չի քիտրել Նիկոլը, սրանք չեն կարող ազգանվեր որևէ քայլ կատարել։ Շատ արագ սրանք անցնենք, որպեսի հիմնական հարցերին անցնենք։ Ազգի հերոս, իսկ ինչու չեն հիվանդանոցում ցույց տալիս, թեկուզ շատ ծանր վիճակը, թեկուզ այն հայերին, որտեղ Հայաստան են, մի փոքրիկ ֆիլմ նկարեն, վերացրել են Նիկոլ Փաշինյանը և հենց ես Վիգեն Սարգսյանը և Աննա Հակոբյանը երեքով վերասել են Ջալալին, նաև այն երկուսին, որոնց մասին երեք ես խոսեցի։ Շնորհակալություն են հայտնում նաև Պուտինին Հայաստանին օգնության համար, բայց այստեղ արդեն կասնենք հիմնական հարցերին, և խոսեցնում են նաև կոմանդոսին, որը ազնիվ մարդ է, և ազնվորեն պատասխանեց, որ նրանք կարող են ռմբակոծել օրերով, տարիներով, մենք այդքան էլ չենք կարող դիմանալ։ Բայց ինչ-որ նաև ոգեշնչող արտահայտություններ արեց, եթե իրոք ղեկավարությունը տային այս անձնավորությանը, իր տարիքի համապատասխան նա կարող էր նաև նոր զենքերը տեսնել, ուսումնասիրել, և մենք կունենայինք այն ամեն ինչը, բացի այդ, որ Հայաստանում նաև արդեն ստացել էին այդ թռչող սարքավորումներից։ Ադրբեջանական ուժերը Սմերջ կայանից, Սմերջ հրթիր են արձակել Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի ուղղությամբ, վնասներ են պատճառել, բայց հայկական կողմը նորից լուր է։ Այսօր վերջապես Հայաստանում գրում են, Հայաստանում պետք է արգելվի Սորոսի գրասենյակի գործունեությունը, ով պետք է արգելի, պետք է արգելվի, պետք է գրավվի, պետք է չհանձնվի հողերը, ով պետք է անի,
Եթե այսօր արդեն մոտարապես 20-30 հազար հայի ձեռքին զենք կա, 5000-ը պետք է վերադառնա և ոչնչացնի սրանց, և այլ օբյեկտներ, որոնց մասին նախորոք ասել եմ. Սա մեզ համար լավ է, թե վատ, Թուրքիայի պահանջով Ալիևը հրամանատարությունից ազատել է Ադրբեջանի պաշտպանության նախարարին, ով է այս մարդը և նրա հեռացումը մեզ օգուտ է, թե վնաս, իհարկե վնաս է, քանի որ Էրդողանը հասկացել է, թե այս մարդն ով է, այս մարդու մասին չեմ խոսի, հետագայում կիմանաք, թե իրականում ինքը ով է, հենց այս մարդու շնորհիվ էր, որ մենք հաղթանակներ կամ երկարատև պատերազմում չճանաչվեցինք Լիովին. 18.5 միլիարդ դրամ պարգևավճար է նախատեսված 21 թվականի բյուջեով, ինչը նախորդ տարվանից ավելի 21%-ով, այստեղ հարցը սա չի։ Երկիրը պատերազմական իրավիճակի մեջ է, բայց Հայաստանում կարծես նույն դուխով, նույն ձևով, Նիկոլյան դուխով, մուտիլով կեք է կատարվում, ուրիշ ոչինչ, և կխոսենք նաև այդ մասին։ Միայն Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Վիտալի Միլոնովն է, որ աշխարհին, թե Ռուսաստանին իրականում ներկայացնում է այն վիճակը, ինչ իրականում կատարվում է Արցախում։ Ոչ մի արտասահմանյան, դուք ասում եք, և շատ են գրում, որ Էրդողանը 9 միլիարդ, թե 7 միլիարդ, թե Ալիևը տվել են ռադիո հեռուստատեսություններին Եվրոպայի, որպեսզի նրանք լռեն։ Դա նույնպես Նիկոլյան հիմարություններից մեկն է, կրկնություն չլինի ասելը, Եվրոպայի և աշխարհի տատիկը, Անգլիայի թագուհինը հրաման տվել լռել, այդ նույնը լռել են 1915 թվականին նրա պապի տված հրամանով աշխարհը լուրը եղել և կոտորել են հայերին։ Սիրիայում, երբ որ կոտորում էին 14 թվականից սկսած, ես երբ որ բարձաձայնում էի Հայաստանում, նույնպես շատ լուր էի, նույնիսկ Հալեպի հայերին չտեղափոխեցին Հայաստան, և աշխարհը նորից լուր էր, հետո նրանց մի մասին լսրեցին Եվրոպա և այնտեղ սկսեցին ջարդել, մի մասի կենսագրությունն էլ պարզ չինչ եղավ, այս մարդը ահազանգում է նորից նույն այդ ամեն ինչի մասին։ Եվ այս երիտասարդն է ռուս բլոգերը, որը առավոտից երեկո միայն Ռուսաստանի քաղաքացիներին, մի գուցե աշխարհի ինչ-որ մասին, բայց աշխարհը այստեղ կապ չունի, աշխարհը ոչինչ անել չի կարող։ Հանդիպում մարդիկ հակած են, Հայաստանը գտնվում է աղետի պատերազմական հայրենական պատերազմի մեջ, ձեր սիրելի վարչապետը նորից սպիտակ վերնաշապիկ, կապույտ կոսյում և կապույտ փողկապ, բաց գույնի գծերով, սա հակնում են ղեկավարները այն դեպքում, երբ որ գնում են համաձայնության ուրախ ինչ-որ մի հանդիպման։ Երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, այս երկու ազնվորությունը հակած են զինվորական համազգեստ, իսկ գլխավոր հրամանատար եք ասում, թե ինչ եք ասում, այս ոչնչությունը կարծես նրան այդ ամենը չի վերաբերվում։ Եվ ամենագլխավոր հարցերը, ինչպես ցուցադրեցի, սա ոչ միայն Արցախի, Արցախին հյուծում են, եթե դուխ են տալիս այսօր, ճշմարտությունը ամենակարևորն է, դրա համար իմ ֆիլմերը սկսվում են ամեն մի հարցունի մեկ պատասխան, եթե այսօր այստեղ, եթե վերցնենք իրականում այս մասը, այսքանը, և այդտեղ մենք կատարենք այսպիսի մի քայլ, օրինակի համար սա է այդ շրջանները միասին, որ Արցախինն է, և այսպես կտրենք 40%-50%-ը, այսքանը արդեն այդ սև այրված անտառներն են, և ամեն ինչ, ինչը այստեղ մարդը և կենդանիները փորձեն ջուր խմել, օգտվել այդ բարեկներից, նրանք անմիջապես կմահանան, այսինքն մեզ մնացել է մյուս կեսը, մյուս կեսի մի մասն էլ նրան ձեռքում է, մնացել է այսքան մասը, այսպես թե այնպես Արցախում
այդ քիմիական զենքի օգտագործումից հետո, երբ որ անմիջապես խոսեցի, որ սպիտակ ֆոսֆորը, եթե Նիկոլը ազգասեր մարդ էր և պետք է անմիջապես Արցախին օգներ, այստեղ է մի քանի քաղաքներ, պետք է մեր ատոմային զենքի աթխոդներով արդեն վաղուց վարակված լինեին, որպեսզի աշխարհը արդեն սկսեր խոսել, որ հայերը այսինչ են արել, պատասխան ենք տվել սրան. Եթե պետք է պատժեն, առանց այն էլ պատժում են. Աշխարհը լուռ է և 100 միլիոնանոց պլյուս դրան նաև այլ ուժեր, որոնց մասին շատ քիչ է խոսում Պակիստան և այլն, 100 միլիոնից ավել է հարձակվել է, եթե մեզ բոլորիս հաշվենք, 2 միլիոնի վրա է հարձակվել, բա ինչպես պաշտպանվել, ինչ անել դրա համար. Նույնը, պետք է այս ջրամբարը ամբողջությամբ վերացվեր, պետք է անմիջապես ջուրը բաց թողնվեր, և եթե վաղը մյուս օրը պետք է չռմբակոծվի նաև Բաքու ջերյան նավթամուխ գազամուղը, ապա մենք իրոք ունենք Հայաստանում դավադրություն, դավադրություն, լրտեսություն, Հայաստանում ներդրված ղեկավարների կողմից, որոնց պետք է անմիջապես հեռացնել, եթե մենք դա չենք անում կամ Սորոսյաններին, զորքը այստեղից մի մասը պետք է տեղափոխվի Երևան և կատարի այդ ամեն ինչը, եթե չի կատարում, ուրեմն մենք կործանված ենք, եթե մինչև պատերազմը ասում էիք զենք չկա, այժմ զենք կա ձեռներին, համարյա բոլորի, և պետք է այդ ամենը կատարվի, եթե մենք չենք կատարում այդ ամենը, ապա մեզ ավելի սարսափելին է սպասում. Եվ պետք է պայթեցվի բոլոր այստեղ գտնվող կամուրջները, որպիսի այնտեղից չբերվի այստեղ ոչինչ. Նաև ադրբեջանական երկաթգիծը մի քանի տեղ նույնիսկ կամուրջների վրա պետք է ռմբակոծվի, որպիսի չկարողանա դա նույնպես տեղափոխել զինվորներ և զինամթերք դեպի ռազմաճակատային գոտի. Այդ դեպքում, ինչպես պարտիզաններն էին անում, եթե մենք կտրում ենք նրա այս ամեն ինչից, սրանք անմիջապես փախչող են, կամ սրանք անմիջապես կվի, եթե մենք դա չենք անելու, այսինքն մենք պարտված ենք, ոչ միայն Արցախն ենք տալու ենք նաև Հայաստանը. Ես սա չեմ վախեցնում, վախեցնելու համար էլ չեմ ասում, եթե որոշել են վերացնել, պետք է վերացնեն, իսկ այստեղ մեզ մնում է միայն մեկ բան, պատվով վերանալ կամ պատվով հաղթել. Իսկ եթե քեզ հարվածում են, դու դիմում ես աշխարհին, այսինքն դու թույլ ես, դու ինքդ պետք է նաև ապտակես նրանց, թե այստեղ ինչ էր կատարվել. Նիկոլը նաև, երբ որ գանձակի մասին հարց տվեցին, թե դու գանձակին ռմբակոծել եք, ասեց, այո, բայց մենք մարդկանց չենք ցանկացել ռմբակոծել, մենք միայն ռմբակոծել ենք օբեկտներ. Նիկոլը այստեղ պարզ պետք է ասեր, մենք ռմբակոծել ենք այն այրոպորտը, որտեղ գտնվում էին թուրքական F-16-երը, իսկ դրանից մի քանի մետր կամ մի քանի 50-100 մետր այն կողմ, եթե ինչ-որ վնասներ են եղել, խնդրեմ Արցախի վնասները դիտեք, բայց նա այդ մասին շատ կսկտուր հաղորդում տվեց. Հիմա անցնենք հիմնական մեր ինչը, որ հիմնական է, որպեսի պարզ լինի. Սիրիա և Հայաստան, 14 թվականից սկսած դուք այդ 6 տարիների ընթացքում Սիրիան ընդհանրապես երբեք չեք էլ դիտարկել, երբեք չեք էլ նայել, ամեն օր ինչ այնտեղ կատարվում, և դա ձեր պետն է չի եղել, ինչեմ ես Սիրիան նույնպես նայել, քանի որ Սիրիան հայկական տարածություն է, և սիրացիկ մուսուլման են դարել, մուսուլմանության հենց սկզբից մի 50 տարի հետո, և նրանք արդեն կորցրել են իրենց հայր լինելու կարողությունը, և միևնույն ժամանակ սերվելով նաև թուրքական ցեղախմբերի հետ, հայկականություն համարյա մեջները չի մնացել.
Բայց դա չէր հարցը, քանի որ մենք Ալեպում ունենք շատ հայեր, որոնք նաև աղերսական դիմումներ էին գրում Սերժ Նարիմանովի ժամանակ, Հայաստանում ոչ մեկի պետք չէր դրանով զբաղվել, կամ աշխարհին դիմեր, կամ մեր երկրացիներին, մեր արյունակիցներին բերեին Հայաստան, ընդհակառակն էր կատարվում այդտեղ. Նույնն է, այնտեղ նույնպես Սիրիայում օգտագործվել է ֆոսֆոր, շինությունների և շենքերի ոչնչացում, հիմնականում կատարվել է նույնը, ինչ որ կատարվում է Արցախում, նաև կատարվել է Սիրիայում, մենք շատ ունեինք պատմական կոթողներ, դրանք վերացվել են, որպիսի տակի շերտում արդեն չերևա, որ դրանք հայկական կառույցներ են և այդտեղ հայերն են իշխել։ Հիմնականում դրա համար է հայկական բոլոր տարածությունները ոչնչացվում։ Դրա համար, երբ որ ասում է Իրանը, Իրաքը, այժմ նաև հերթը Իրանինն է։ Եվ ստանում էին թուրքերը ոչ ադեկվատ պատասխան, ինչ որ այսօր Ադրբեջանն է ստանում մեզանից։ Երկրորդ ալիքը, նրանք կլռեն մի պա, ինչ որ մասի իրենք են վերցել, ինչ որ մենք աշխարհին կասեն համաձայնացրեք, որ հաշտվենք, այս պայմաններում թող իրենք էլ մնան մենք էլ, բայց աշխարհը նորից ոչ Արցախ կճանաչի, նորից օդից կախված կմնա այս ամեն ինչը։ Մի կես տարի հետո կամ գարնանը կսկսվի երկրորդ ալիքը, մարդկանց քիմիական ոչնչացում, ինչպես կատարվել է Սիրիայում, տեղահանում մնացածների, հենց թուրքերը մեզ կտեղահանեն և կուղարկեն Եվրոպա, երկիրը ավերակների տակ Թուրքի ու Ռսի առևտուր տեղի կունենա, ինչպես տեղի ունեցել Սիրիայում։ Ամերիկացիք, անգլիացիք նորից լուր կլինեն, Ֆրանսիան լուր կլինի, Եվրոպան լուր կլինի և աշխարհը կդիտի, թե ինչպես են հայերին տեղահանում և ոչնչացնում վերջին անգամ։ Դրա համար, երբ որ ասում էին, ամենակարևորը զենք, զենք և զենք և թանկարժեք զենքեր պետք է ունենալ, որպեսզի շատ կտրուկ պատասխան տաս և վերացնես թշնամուն։ Այսօր ում է պետք Սերժ Նարիմանովի, Լևոն Տեր-Պետրոսյանի կամ Ռոբերտ Ումոդովի հավաքած այդ 200 միլիարդը պլյուս իրենց խամբաջիկների հետ միասին, երբ որ կորչում է այս ամեն ինչը։ Այդ միլիարդները դուք չկարծեք, որ անգլիական թագավորությունը թողնելու է այդ ոչխարների ձեռքում, դա նրանց փողն է։ Ինչպես նշեցի մեկ ֆիլմում Ռուսաստանում, նրանք ներդնում էին Աբրամովիչ և այլն, այդպիսիներ մի քանի միլիոնով գալիս էր, 15-20 միլիարդով հետ էին դառնում Անգլիա, և Պուտինը պահանջեց, ասեց, մեր օրենքները, այդ ժամանակ Թոնի Բլերն էր, մեր օրենքները թույլ չեն տալիս, որ մենք նրան հանձնենք ձեզ, այսինքն նա գնաց, ինչպես ասում են, պետական հարկը Անգլիայի փայը այնտեղից տանելու, նույնն էլ այստեղից, որ դրանք հարստացել են, կարծում են դա Իրեսն է, Սերժիկ, Ռոբիկ և Կորլևոնը, դրանք նույնպես նրանց ձեռքից վերցնելու են տանը, և հայը ընդհանրապես աշխարհում մնալու է ոռը բաց։ Ինչու էի դա ասում մի քանի տարի առաջ, քանի որ այն արտասահմանի հայերը, նույնիսկ մի տղա իր նոր տուն չէր գնել, $100,000 էր ուղարկել, այդ դոլարները մտածում են Նիկոլ և Աննա կվերցնեն, կփախչեն, քանի որ ոչինչ չի գնում։ Եվ հենց այդպես էլ լինելու է, մի տեղ էլ նրանց է սատկեցնելու, նախ անգլիացի գումարը կվերցնեն և այդ լեշերին կտան, որպեսի մենք սատկացնենք, ինչպես ասել են բոլորին, նրանք հետո մեր ձեռքով կվերացնեն նրանց, իբր մեր սիրտը կհովանա դրանից, բայց գումարները և իրենք կտանեն և Հայաստանի կործանումը իրենց պատվերն է դա։ Եվ երբ ասում եք ինչու է Եվրոպան կամ աշխարհը լուր, դա Անգլիայի պատվերն է, եթե վաղը ցանկանաք, կարող է Հնդկաստանում մի շուն սատկի, Անգլիայի թագուհի նրաման, դա ամբողջ աշխարհը կսկսի դրա մասին խոսել, իրավունք ունեն խոսելու կխոսեն, իրավունք չունեն չեն խոսել։ Նիկոլա համար մեկ օգնականն է Էրդողանին, ինչի համար եմ սա ասում, քանի որ Նիկոլը իր վարկագծով ոչինչ չանելով, նա օգնում է Էրդողանին կատարելու նորից 1915 թվականը։ Հայազգ քնած է,
Հետո չասեք 1915 թվականի մասին, որ 300 հոգու երկու զինվոր տանում էին անապատներում նրանց մորթելու, ինչու չէին հարձակում նրանց ոչնչացնում։ Այսօր էլ ձեզ մի նիկոլական բանդա, Լևոն Սերժ, Ռոբերտ, Նիկոլ այժմ, եթե վերցնես միասին բոլորը 1000 հոգի չեն կասում իրենց ամեն ինչով, եթե չեք կարողանում 2 միլիոնով 1000 հոգի սկզբում նրանց պարագլուխները 4-5 հոգի վերացնել, ապա ինչ եք մեղադրում 1915 թվականին։ 1915 թվականից հետո կոնե ստեղծեցին Հայաստան պետությունը, իսկ դուք այդ ստեղծվածն էլ այսօր ոչնչացնում եք, չհասկանալով, որ այն կոչերը, որ հաղթում ենք, հաղթելու ենք, դրանք միայն կոչեր են, որին էլ ուզում ես հարցրել նայելով աչքերին, ասում է ոգևորում եմ, ոգևորելով, ինչպես նաև մի նիկոլական ասեց, հա իմ այլ թող, այն որ անդազգանը չգիտեմ, Սերժիկի գործով իպր նախագահ տարիքով մարդ է, չգիտեմ անդազգանը, ասեց թող մի մասն էլ պուլեմիոտների միս դառնան, ինչ է եղել, որ այսինքն հայը, որը այսօր պետք է միայն բունկերում նստած կրվեր ազերու հետ, այսօր դարձել է նաև անգին, մսաղացի միս, և նիկոլականների միայն նպատակն է, որքան հնարավոր է ոչինչ չանել, որպեսզի Արցախը առանց կրվի, հանձնվի ազերիներին, և այստեղ իմիտացիայի մոմենտը որն է, ինչ են նրանք կատարում, որպեսզի հայ ազգը չկասկածի, թե դրսի, թե ներսի, քանի որ շատ մարդիկ Լևոնից բռնած մոտ 300 ընտանիք պետք է գնդակահարվեն հայերի կողմից, ինչ են նրանք կատարում։ Նրանք Էրդողանին խնդրեցի, որ Էրդողանը մասնակցի սրան, քանի որ Ալիևը մենակ չէր կարող, և Սորոսի, Ամերիկայի Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունների Լևոնի, Նիկոլի համաձայնությամբ իբր թուրքերը ազերիների հետ հարձակվեցին, և աշխարհը լուռ է, քանի որ դա վերևից ծրագրավորված հարց է, և այդ ձևով է Նիկոլը տալիս հողերը, որպեսզի իր վրա ոչինչ չմնա, որպեսզի դրանից հետո 1-2 տարում նաև Հայաստանը ավիրեն, և դրանով վերջանա հայերի գոյության հարցը, այստեղ հենց դա է կատարվում։ Իսկ եթե դուք սպասում եք, որ աշխարհի ինչ-որ տեղից օգնություն պետք է գա, ոչ մի տեղից օգնություն չկա, ազնիվները դրանք չինացին են, իրանացին է, կորյացիք են, և նույնը կարող եք նաև ռուսներից միայն գումարով գնել այն թանկ սարքերը, որով կարող եք օդը պաշտպանել և Արցախը պաշտպանել։ Այլ տարբերակ մեկ փնտրի, ոչ ՆԱՏՕ-ն է ձեզ օգնելու, ոչ Եվրոպան է ձեզ օգնելու, ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները, դրանք բոլորը բլեֆներ են, իսկ եթե ինչ-որ մի կարգավիճակ կստանա Արցախը, դա կստանա վատթարագույն կարգավիճակը, մահից ավելի վատ, որը իբր կտա Ամերիկան, որը քննարկման ենթակա չէ, որով ավելի շուտ կվերանա նաև Արցախը և Հայաստանը։ Ահա թե ինչու միշտ ասել եմ և ասում եմ, Նիկոլին դրել են նրա համար, որպեսի Հայաստանի վերջը ավելի արագ կատարի, քան 30 տարի այդքան ձգձգում էին։ Նաև հարց է եղել, ինչ աներ Նիկոլը։ Եթե Նիկոլը հայ ազգի և ազգությամբ հայ ղեկավար է, և նա մտածում է ազգի և թեկուս հենց իր ընտանիքի համար, նա ինչ պետք է աներ։ Խորհրդակցություն բոլոր բանիմաց զինվորականների հետ հենց առաջի օրվանից, և օրինակ կամանդոսի նման մի քանիսի անունը չտեմ, որոնք այսօր կարևոր են ավելի, և այդ մարդկանց պետք է հարցներ, որ ում որ պաշտոնին դնենք, ինչ անենք, որպեսի փրկենք երկիրը։ Դա չի արել, դա ամենակարևորն էր, որը նույնպես կատարեց Ստալինը, ճիշտ է, Ստալինը անգլիական լրտես էր, բայց նա նաև փրկեց սովետական միությունը, քանի որ դա ծրագիր էր, և այլն այն մասին չխոսենք,
դա պետք է կատարեր Նիկոլը, Նիկոլը դա չի կատարել։ Երկրորդ կետը՝ փոխարինել սպայական կազմը ըստ իմացության, այսինքն որը որտեղ արժանի է անմիջապես այդ աշխարհներին տեղափոխել և դնել բանիմաց մարդկանց, որպեսի մենք ընդհանրապես շատ քիչ զոհեր տայինք։ Աշխարհի հայ մասնագետների հրավեր, կան նաև հայ զինվորական և այլ մասնագետներ, որոնք զենքի և զինամթերքի գործարաններում աշխատում են, նրանց բոլորին պետք է անմիջապես հրավիրվեր Հայաստան։ Աշխարհի զենք է ոչ միայն զենքի բոլոր գիտնական ինժեներատեխնիկական աշխատողներին կանչել և խորտակցել և արագ ստեղծել օդային պաշտպանություն, գումարները տրամադրել օդի փակմանը, օգտագործել ատոմակայանի աթխոտները։ Եթե այսօր Արցախի արդեն 40-50% ըստ կամանդոսի ասածն եմ կրկնում, թե 60% չեմ կարող ասել, եթե այսօր գտնվում է, դա ոչ թե Ուկրաինան է վաճառում, ավելի ճիշտ ասեմ, դա օգտագործել են թուրքերը Սիրիայում և դա Ուկրաինայի չեկել, ես ուկրաինացիների թասիբ այստեղ չեմ պաշտպանում, բայց իրականությունը դա է, որ դա եկել է Թուրքիայից, սպիտակ ֆոսֆորը, և այդ սպիտակ ֆոսֆորի աղետը տարիներ են հարկավոր, որպեսի Արցախից ազդի և մարդիկ կարողանան նորմալ կյանքով ապրել այնտեղ, չնայած և տուն էլ չի մնացել, որտեղ ապրել։ Նիկոլի Աննայի հիմնադրամի եկել է, եթե դոլարով աշվեն, 40 միլիոն դոլար, չէ, Նիկոլի Աննայի, Նիկոլի չէ, ներեգություն, ազգային ժողովի հաջորդ տարվա պարգևավճարները դոլարով հաշված կլինի 40 միլիոն դոլար, այդ ամենը Նիկոլը, եթե իրոք հայր, նա պետք է բարձրացներ հարցը և ասեր, այս ամբողջ գումարը գնում է Արցախի օդը և Հայաստանի օդը փակելու, որը հնարավոր էր անմիջապես ստեղծել բազմաթիվ հետաքրքիր պաշտպանություն և օդը լիներ պաշտպանված և մեր տղաները չզոհաբերվեին։ Բայց այստեղ հարցը, ինչի համար այս օրերին բարձրացրեց Նիկոլ այս հարցը, որպեսի հայ ազգը, որոնք սիրում են բամբասել, խոսել, նաև ունենան զբաղմունք մի քանի օրվա, այդ մի քանի օրը ոչինչ չարվի և մի 200-300 տղաներ էլ այնտեղ մահանան, տարածքները նորից սպիտակ ֆոսֆորի տակ ընկնեն, զենքերը և զինամթերքը վերջանա, գերեվարվեն և այլն, նպատակը միայն դա է։ Նա նշանակում հանում է մարդկանց, ամբողջ օրը զբաղված է նման գործերով և ազգային ժողովը զբաղված է նաև այսպիսի գործով, թեկուզ Նիկոլը։ Բայց հայերը նաև, մի տեղ գրել եմ, չեմ հիշում որտեղ գրեցի, հայերը նաև 160 միլիոն, թե 170 միլիոն դոլարի նաև հավաքել են կոպեկ-կոպեկ ուղարկել Հայաստանին, ինչու չի օդը փակվում։ Եվ այնց այս բոլոր հարցերը տալիս են այն պատասխանը, որ Նիկոլը ծախված կենդանի է, Նիկոլը ծախված լրտես է դրված Հայաստանում իր Սորոսյան շքախմբով, նաև իր բոլոր նախնիներով, Լևոն, Ռոբերտ և Սերժ։ Դրա համար, եթե մնացել են զինվորներ, ովքեր զենք բռնելու հնարավորություն ունեն, անիմաստ բեսպիլոտնիկից մահանալու փոխարեն ազգային հերոսներ կլինեն նրանք, ովքեր կվերացնեն Սորոսյան գրասենյակը, Նիկոլի ամբողջ ազնակազմը, Սերժի, Ռոբերտ, Լևոն և դրանով մենք կարող ենք փրկել Հայաստանը մի քանի տարի, մինչև ոտքի կանգնենք, եթե ներսում նրանք չունեն համապատասխան մարդիկ, նրանք չեն կարող երկիրը շուտ քանդել, սա է միակ փրկության ձևը։ Այս ֆիլմը դուք կնայեք մի քանի տարի հետո, երբ որ Հայաստանը այլևս չի լինի, և կհասկանաք, որ
ոչ թե ուշացել եք, այլ աշխարում էթնիկ հողից թանկ ոչինչ չկա։ Միայն էթնիկ հողն է, որ չեն վաճառում, և էթնիկ հողի համար կռիվ են մղում։ Եվ եթե մենք այս էթնիկ հողը կորցնում ենք, և նաև սա, մենք դառնում ենք արդեն գնչուներ, իսկ գնչուն ապագա չունի։ Մահը ավելի գերադասել է, քան գնչու ապրել է։ Դրա համար հասկացեք այեր։ Այսօր միակ հնարավորությունն է տրված այս ոչնչությունից ազատվելու։ Սա ինքը ավտոմատ ստեղծում է, ինչպես Լևոններ 90-ական թվականների ստեղծում, ավտոմատ ստեղծում է վակում, որպիսի չհասկանալի լինի։ Այսօր ամբողջ օրը, 3 ամբողջ օրը, ուրբաթ-շաբաթ կիրակի, հատուկ հետևել եմ, թե ինչով էին զբաղված իր ընտանիքը, ինչով է զբաղված իստեղեկություններ էին հայտնում, և ինչով է զբաղված ազգային ժողովը իր մինիստրները։ Շատ ներողություն, զբաղված է եղել միայն բլորներ քորելով, ուրիշ ոչինչ։ Երկրի առաջին դեմքը այսպիսի համազգեստով իրավունք չուներ այս պայմաններում, և ստորագրեր վարսպետի խորհրդական կորձիչաներ և այլն, պետ բյուջեի հարցվորոշեր, և որ երկիրը կորցանման եզրին է։ Դա տարբերություն չկա, մենք ասում ենք այստեղ Արցախ, թե Հայաստան, ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերություն, եթե դու ունես 2 սենյականոց տուն, 1 փոքրիկ սենյակը մտել են, մնացել են, մեծ սենյակն էլ ձեռքիցդ վերցնեն։ Ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերություն, երբ որ քո երեխաների սենյակը վերցել ես, երեխաների, օրինակ 2 երեխա ունես, մեկը մահացել է, մյուսին պետք է բերես այդ մի սենյականոց մեծ սենյակում, որը հետագայում նույնպես ձեռքիցդ վերցնելու են։ Սա է հարցը։ Կամ զենքը ցած չդնել և վերացնել ներքին թշնամու, դա հնարավորություն է տալիս, և ստգված է դեռ 50,000 տարի առաջ պահպանել էթնիկ հողը և մարդկանց, կամ գնում եք անվերադարձ կործանման։ Չեմ կրկնում ոչինչ, միայն հասկացեք, Սիրիայում ինչ կատարվեց, ինչպես կատարվեց, ինքներդ բացեք, ծայրի ձեր դիտարկեք, ինչ է կատարվել, նույնը կատարվում է։ Մենք այսօր 4-րդ պունկտով կվերջացնենք, մեզ կմնա մյուս 6 պունկտերը, 5-ից 10-րդ պունկտը, և դա կանեն գարնանը։ Իսկ այսօր արել են այսքանը, և մենք պարտավոր ենք վերացնելու այս վակումը մեր երկրից։ Եթե դուք ուշադիր դիտել եք կամ հասկացել եք, Հայաստանում ոչինչ էլ չի կատարվում, ոչինչ, բացարձակապես, ոչ զենք է գնվում, ոչ պայմանագրեր է կնքվում, ոչ գումարներ է հայտարարվում, միայն հայերի ուղարկած գումարները օրը 1 000 000 դոլար Աննա Հակոբյանի հաշվի համարին է փոխանցվում Շվեյցարիա, հետագայում սրանց կտրվի, որպես նույնպես բերանները փակեն բոլորը, և պետական հացագործներ են, սկսած Նիկոլի բոլոր մինիստրները, վերջացած ազգային ժողովը, վերջացած ԱԱՑ-ն, վերջացած ուժային բոլոր կառույցները, դրանք բոլորը պետական հանցագործներ են։ Քանի որ դա այդքան էլ մեծ գումար չէ, որը կայսօր Հայաստանում, պետք է Արցախի օդը փակվեր, իսկ Արցախի օդը փակվելու համար 170 000 000 դոլարը արդեն ստացել էին, այսօր ամսի նոյեմբերի 3-ն է, հոկտեմբերի 24-ից դեռ կար, 2 օրը բավական էր, որ փոխանցվեր Ռուսաստանին, և մենք ստանայինք Արցախի օդը պաշտպանող ամենահզոր զենքերը, թեկուս մի 60 միլիոն է, 80 միլիոն է, կեսը թող մնար իրենց, նույնիսկ այստեղ մարդկանց կյանքի գնով սրանք խաղում են։ Բայց եթե ձեր
կյանքի գնով ձեզ հետ խաղում են, սիրելի հայեր, սիրելի ազգականներ և արյունակիցներ, ապա դուք պետք է նաև խաղաք սրանց կյանքի և սրանց ոչնչացնելու համար։ Սա է, որը հետագայում կգան այս պունկտները և ինչ չի արել, Նիկոլը չի արել ամենակարևորը։ Զբաղվում է միայն նորից իր մուտիլիվ կայքով, ուրիշ ոչինչ չի կատարում։ Եվ մեկին անելով այստեղ ավելի վատ սրիկայի դնելով կամ ավելի գործից անտերյակ, դա ինքը դառնում է համար առաջի օգնականը Էրդողանի, ոտքի գոնե այդ հողը և եղած ժողովրդին փրկելու համար, ոտքի հայ ազգը։